Հաստանի սեպտեմբերի 23-ին, երբ որ ամբողջ Երևանը, հետո արդեն ամբողջ հանրապետությունում ահազանգը բերած կամ հասարակական հնչեղություն ստացավ, որ միասնության պողոտայում փակ է, ոստիկանական օպերացիա է կատարվում, իրականացվում, մարդ է մահացել կամ սպանվել եւ այլն, ես չեմ կարող հիշել, թե որ լրատվամիջոց էր այն ամենայնիվ հացում իրականացրեց, նաև ինձնից։ Եվ ես այն ժամանակ առանց իմանալու բնականաբար, որ մայիսից երկու տարի էր եղել, այլ պատասխանեցի, որ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի միանշանակ կողմ եմ իմ պետական ամենի գործունեությանը եւ բնականաբար համակարգը անձինս ոստիկանության նպատակասլաց գործունեություններ են կատարում, բնականաբար եթե իսկապես հանցագործություն է կանխվել, հանցագործների են վնասազերծում, այլ միջոցներ ոստիկանությունը չունի։ Հետագայում ես այս գործին արդեն ներգրավեցի եւ ի զարմանս ինձ 2011 թվականի փաստորեն սեպտեմբերի 23-ից այսօր շարունակում է այն մանիպուլյացիոն գործողությունները, որոնք իմ պաշտպանյանի նկատմամբ իրականացվել են, մասնավորապես աղխատրել։ Այն ժամանակ հերոստատեսությամբ հայտնում էին, ցույց էին տալիս Սիրքերի մի ամբողջ խմբակարակ, որ ահա Արտուշ Հակոբյանի բնակարանից է արգրավել այդ տարբերը։ Հիմա եթե նայում ենք գործի մեջ, մի հատ նայեք, տեսեք, որևէ տեղ կա, որ Արտուշ Հակոբյանը, որ խոզարկություն են կատարել իր տանը եւ այլ եւ այլ, այդ ցենքերը եղել են Արտուշ Հակոբյանը։ Ոչ, այնպես ինչպես մնացել է նստված, որ այս սեփականությունները պատկանում են Արտուշ Հակոբյանին։ Հարցականին է սեփականատերերին, սակայն այն ամենայնի իմիտացիա ստեղծելու համար բոլորը կալատիտակ ուղարկել են դատարան։ Շարունակեն։ Ես այն ժամանակ, եթե հայերի մեղադրումին հատկապես խնդրեմ ուշադրություն դարձնել, նախաքննության ընթացքում բազմաթիվ անգամ միջնորդություններ են ներկայացրել բարեկ իրականացնող մարմինին, ապա խնդրում եմ այդ միջնորդությունները մի անգամ ևս նայեք, որովհետև այնտեղ կարմիր թերի նման ես ուղղակի ընդգծել եմ, որ չգիտեմ ով է հատկապես շատ ծանոթ եղել Արտուշ Հակոբյանի կենսագրությանը եւ ով է այսպես ասած ինֆորմացիան տվել, որ Արտուշ Հակոբյանի նկատմամբ օպերատիվ գործ է։ Եվ սա օպերատիվ գործի արդյունքում է, որ բերեք ծրել են այս ամբողջը։ Մասնավորապես մեծ նշանակություն է ունեցել հենց այդ դատավճիռը, որ դուք ընդգծեցիք։ Հրապարակեցի շատ հետաքրքիր առաջին մասից նկարագրական մասը, ինչպիսի հավասարակություններ են կատարել ու նկատմամբ հիմատներով, զենքերով եւ այլն եւ այլն։ Վերջում առաջի հայացքից քաղաքացիական գիտակցությամբ քաղաքացիներ են նստած։ Հասկանում են հետեւյալը. Տեր Աստված, դες մեկի ճամազարդներ են։ Հավասարակային հարցակում եւ այլն, հետո ես փաստաթղթեր հեռացել հարաբերությունից, բայց վերջի մասով արդեն ավելորդ մենք չենք ընդերցում, վերջի մասը միայն գոտված ընդերցեցի, որը չի հասկացվում։ Այսինքն ներողություն, երբ որ դուք ընդերցում եք, ես լրել եմ։ Բայց չպետնաբանեմ սա ինչի։ Դուք ներկայացրեցիք, որ ահա վերադրվել է, ամբաստանվել է հավասարակային հարցակումներ կատարելու մեջ։ Վերջի մասում դատարանը արդարացրել է, այդպիսի հարցակումություն Արտուշ Հակոբյանը չի կատարել։ Բայց ես մեկ եմ ասում, ոստիկանության ինչ-որ չինովնիկ օպերատիվ գործը սկսել է հենց այդ հիմքերով, որովհետև ակնհայտ ես տեղյակ եմ նաև, չէ՞ որ նաև բաց հանդնում, անլուր հարցազրույցներով։ Փորձը արվել նույնիսկ այս եղած դատավճիռը կամ գործը բեկանել վճռաբեկով, որպեսզի կարողանան անպայման այս գործի կամ այս խմբի, չգիտեմ ինչ-որ խմբի Արտուշ Հակոբյանին միացնել։ Չի ստացվել, չի ստացվելու։ Ես ընդհանրապես եմ ասում, նախագահից բռնած, բայց չնայեմ չհետևել քեսի չտեղի ունենում։ Այս մարդը մի հասարակ մի բան է, անձնագիր է կերծել, նկար է փակցրել, գնացել էս որտեղ ընկավ, պատածվել ու հետ եկել։ Ինքը գիտի չէ՞ թե որ կերծել։ Չի կարող էր չներկայացնել, ներողություն եմ խնդրում։ Բայց այդ ժամանակահատվածի այսպես կոչված հանցագործությունների համար են մեղադրում, ստիպված են տալու ասի այն գիրեսելի մալիկին։ Այդքան է հերիք չի եղել, որ այսպես մարդուն չսևացնեին, դաժանաբար ասես ճակատագրի առաջ չկանգնեցնեին։ Շնորհակալություն։ Մոռացա ասել, որ այս Սավարյանը եղել է պաշտպան։ արդարացվել, չի արդարացվել, ընդհանրապես արագ վերաբերակվել, բայց ամեն դեպքում
այդ սահմանափակումի հատելը հաստատող կերծել է հիմնավորվել։ Ես չհասացի դա։ Այդ ամի դին էր, որ ավազական հազարը չի դա տարել։ Այս ես միշտ խեղաթուրում եք, եղա։